Sul Nam Duca, sa sicuro se vuole ci dico poi vorrei vedere se sa quando c'è messo. Ah, io. E se vuole ci sono nessun del sdra e quando ho parlato la sede della mia insieme lo sono messa ma la sa tutto sa non è che insomma non è vuol vedere se vuole di buona te non c'è quale scambi e zero assalto zero assalto i dati ci aggiungono in alto zero di palvera i scassi di messo. Ուրեմն ասեմ, ինչի համար ես ասացի, որ զինվորը չգիտի ինչ ա պահում, որովհետև երբ որ մայիս ամսին ներխուժեցին մեր սուվերեն տարածք, ադրբեջանական զորքերը, երբ որ մեր զորքերին վարչապետի աթոռս բազը խեցնողը մի անգամ խորհրդարանում ասեց, ես եմ հրաման տվել հետ քաշվի զորքերը, զորքերը հետ քաշվան, և հիմա պոստերը են ձևա, որ իրար մեջ են նստած, և իրանք մեր զինվորը չի հասկանում որտեղ պահի։ Սրա մասին է խոսքը։ Ոչ թե որ իրականից պիտի, չգիտեմ, սահմանագծում անեն, սահմանազատում, մենք մեր պատմությունից գիտենք, մեր քարտեզներով գիտենք, որն է մեր տարածքը, այդ իրանք չգիտեն, որտեղ վճարվում են չիմանալու համար։ Այո, այո, զինվորին հետ քաշեցին, այսինքն այն ժամանակ զինվորը գիտեր, որն է մեր պոստը, մեր գիծը, մեր սահմանը, բայց երբ որ հետ քաշեցին, արդեն չգիտի նա։ Սա է խնդիրը։ Երկրորդ հարցս ասացիք, որ բարձրաստիճան պաշտոնյաներ եւ զինվորական բարձրաստիճան սպաներ շատերը ասում են, որ տարածքները ադրբեջանի դեր։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ ասենք այդ արտահայտությունները համարձակությունը չի բավարարում, որ օրինակը ասեն 90-ական թվականների մի անընդհատ Վազգեն Սարգսյանը օկուպանտ էր, նա օկուպանտ էր, նա գնաց, օկուպացրեց ադրբեջանի տարածքը։ Ինչի՞ վա, այդ չեմ ասում, որ Վազգեն Սարգսյանը օկուպանտ էր, այդ դեռ նաև Վազգեն Սարգսյանի եղբայրն էր։ Գիտեք, ուրիշ բառը չեն օգտագործում, բայց իրանց բոլոր ծրագրերը տանում է դրան, որ Վազգեն Սարգսյանը եւ մնացած բոլոր նամանատարները, բոլոր կռվող տղաները օկուպանտ են եղել։ Իրանք ուղիղ չեն ասում օկուպանտ, բայց իրանց ասելով այսինքն կան գեներալներ, պաշտոնաթող, ասեմ, չգիտեմ, այո, փոխնախարարներ, ովքեր ասում են, որ մենք 30 տարի օգտագործել ենք ադրբեջանական տարածք, դա նշանակում է, մենք եղել ենք օկուպանտ։ Դա է նշանակում, ուրիշ պատասխան չկա դրան։ Մի օր կգա եւ ուղիղ կասեն, որ Վազգենն էր օկուպանտ։ Ասելու են։ Այո, ասելու են։ Նաեւ նրա եղբոր Նաև նրա եղբոր ասացն է, նրա եղբոր քաղաքականությունն է տանում դրան, որ իր եղբայրը օկուպանտ է։ Միթե կարելի է նման բան։ Անգամ եթե քո եղբայրը սխալ ա եղել, քո եղբորը ամբողջ աշխարհն է ճանաչում, որպես զորավար, որպես սպառապետ, հիմա այդ կանիչեցնել է տանունը։ Դա ուղղակի, չգիտեմ, անուն չկա դնելու այդ տես մարդ։ Որ այսօր դու արդարացնում ես մեկի, ով թույլ տվեց, որ քո եղբոր արձանի վրա շատ վատ բաներ անել։ Այո, բացեց։ Այո։ Եվ մի հարց տամ, հա, մենք ունենք այսօրս կաբինետային գեներալներ, որոնք պաշտպանության նախարարություն ղեկավարեցին, այնտեղ են բացել պաշտոններ, եւ նախին պաշտոնական փոխնախարարներից մեկը լրագրողին Շուշիի հանձնարարությանը ասում է, ուր էիք, գնայիք, գայիք, գնայիք Շուշին պահեիք, չհանձնեիք։ Գեներալը, մարդու փոխնախարարը, լրագրողին ասում։ Եվ ի հավելում հարցի, նույն Գարիկ Մելքոնյանն ասում է, գնայիք պատերազմ, այսօր նոյեմբերին մի փաստաթուղթ ստորագրողի ձեռքերը կպաչեի։ Դուք եղել եք պատերազմի դաշտում, խնդրեմ, եղբայր եք կորցրել, երկրորդ եք կորցրել, ընկերներ եք կորցրել, նույն պատերազմի դաշտում։ Ես հարցի շատ եմ անդրադարձել, ես կուզեմ, որ դուք հարցը ուղղեք իրան, ասեք, որ քարանձավի մեջ էիր թաքնված պատերազմի ժամանակ։ Քարանձավ։ Այո։ Ուրեմն առաջի գիծ սկսած քար վաճառից մինչև վերջ բոլորին գիտեմ, ով ա կարվե, ով ա բունկերում թաքնված եղել,
ով է քարանձարում թաքնված եղել, ով է 25 կիլոմետր ֆրոնտից հեռու նստած լայֆեր արել, բոլորին գիտեն, հատարհատ, մեկ առ մեկ, գալույա օրը, եւ իրանք պատասխան են տալու այդ կեղծ ինֆորմացիաներ տալու համար, եւ ամենաշատ պանիկաները իրանք են տարածել, անտեղյակ լինելով, թե առաջնագծում ինչ է կատարվում, սկսել են մտնել, մարդիկ գիտենք, որ եղբայրս զանգեց մի հրամանատարի, ասեց, եղբայր, որտեղ ես, ասեց, ես ինչ առաջնագծում եմ, ունենք ես կան վիրավոր, ես կան զո, հիմա ես ենք անում, են ենք անում, մի ժամ հետո տեսնում ենք Երևանում ուղի եթերում հարցազրույց է տալիս, բոլորին գիտեմ, ես կան։ Ուզում եմ դիմեմ թե նախկին, թե ներկա, համազգեստ գոնե մի անգամ հակած, զինվորական համազգեստ մի անգամ հակած, դա կլինի գեներալ, դա կլինի չգիտեմ զինվոր, մի արեք նման բան, մի ջուր լցեք Ադրբեջանի ջրաղացին, մենք պահանջատեր ենք եղել 100 տարի, մի ստիպեք, որպիսի աշխարը ձեզ ճանաչի, մեզ ճանաչի որպես ագրեսոր, մենք դեռ պահանջելու ենք մեր հողերը, մեր տարածքները, խնդրում եմ ուղղակի, բոլորդ, մեծից փոքր, զինվորագրվեք համահայկական զինվորագրման, դա չի նշանակում, որ պետք է հենց այսօր, հենց զինվորագրվեցիք, զենքը պետք է վերցնեք ու բարձրանաք, համահայկական զինվորագրման կոչ եմ անում, թողեք բոլոր տեսակի քաղաքական խաղերը, կապիկությունները թողեք, այն որ հավաքում եք մի քանի հոգի, ասում եք ես եմ ճիշտ, լիդերության կռիվներ եք անում, թողեք այդ ամեն ինչը, քո զինվորը, քո երեխան սահմանում զոհվում է, իսկ դուք ստեղ լիդերության կռիվ եք անում, պաշտում եք փողը, պաշտում եք աթոռը, ուրացել եք Աստծուն, ուրացել եք ձեր պապերի հավատքը, խնդրում եմ ուղղակի ուշքի արեք, այս կան։ Շնորհակալություն Բարքվածարյան, որ չմերժեցիք մեր զրույցի առաջարկը, շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ։